դպրոցյան ընտասկում եղել են շատ դեպքեր, մոտ 28 մարդու կյանք են մեն պրկել իմ նարկատրանությամբ և իմ ուգերով, իմ համար ամենակարևորը մարդու կյանքն ու առողջությունը պրկելն է, հիմնականում հետ է իմ մեջ տպավորվում, որ ես տեսել եմ, ոնց է մարդկանց կրակի ու ծխի մեջից դուրս բերում, ու այդ զգացողությունը նենցա, որ եթե մարդու կյանք ես դու տալիս, դի վարտավորվեցնում եք ես, որ դու անպայման դի նվիրվես ես գործին ու պետք է առաջ գնաս, որ ինչ-որ մի տեղ էլ հանգիստ ապրես։ Դեպքեր եղել են տարբեր արտադրամասերում, ասենք պատճա արտադրամասեր են դերի բանվորներին են դիսկերի, դպրոցից երեխաների ջրվեց ու դպրոցին դեպք եղավ, այդ 90-ական թվականներին դե դպրոցները գերությունը չկար և այդ վարարաններով էին, այդ վարարանից հրդեր բրենքվե, դպրոցի այդ աշակերտներին, երկու դասարաններ, չորս դասարանը երեխաներից էին դասսենյակի դուստերը վարվող։ Ուսանողական հանրակացարան էր այվում Զեյթունի, հենտերից ենք մենք շատ ուսանողների տարհաներ և այդ այվող սենյակներից մենք պրկել ենք մեխանիկական սանդուկների օգնությամբ, արշանավանդակներով այդ ծխի կրակի մեջից դուրս են բերել։ Երվելի դպրոցում վերհրդեր բրնկվել, հենտերից այդ աշակերտներին, որ դուրս են բերել, կիսա այված, կիսա խերտ երեխաներին, ծնողները ոնց որ շնորհակալություն հայտնելու համար եկել էին, որ տեսնեին ով է իրանց երեխային փրկել։ Մենք ծանոթացել ենք, ինչ-որ հիմա ընկերություն ենք անում, մենք փրկարարը պետք է լինի կրթված, առողջ, պետք է ինքը գիտակցի ինքը որտեղ աշխատում, ինչ իր առջև դրված խնդիրները որ ճիշտ կատարում, ինքը պետք է ուժեղ լինի փրկարարը և պետք է բարի մարդ լինի, իրար հետ գնեն մարտական գործողություններ իրականացնելու, ես է մի մարտական գործողությունա, որը որ մենք կրակի հետ կրվելու, ծխի մեջ ինչ-որ գործ անելու, սա պարտավորեցնող է և բոլորը իրար հետ սիրով ընկերություն եմ անում, Ջունիկ Սարոյանի հրդեհ շատ բարդ հրդեհ էր, մեզ ես կան տարվա ծառայության մեջ իրոք ինքը շատ բարդ էր, քանի որ ընտեր կոնցեպտյաներն էին բարդ, և այլ հանգամանքներ կային, ամենաբարդ հրդեհն էր, որ երկարատև էր, հետո ինքը դժվար աշխատանք էր պահանջում, արկասի կարողացան քանի օրը սկզբից մի քիչ դժվար էր, որ գնում էի գիշերները, տուն չէի գալիս, ասենք ծառայության մեջ էի կամ գիշերը ժամը 3-ին, 4-ին, ինձ զարթնացնում տան բանով հարկում էին, դեպքի վայ գնում, դեպքի վայ գալիս եմ, այդ ամեն ինչը հետ մասնակցել եմ, սպասում որ մեջ ճխտում գա։ Մենք շատ լավ զինված ենք Կարկասում, այսօրվա պայմանները չես համեմատի 10-20 տարի առաջվա պայմանները, որ մեր տեխնիկան շատ լավն է և ամեն տարի թարմացվում է մեր տեխնիկական հագեցվածությունը, բայց ծրագրեր կան, որ մենք պետք է ավելի զարգանանք, շատ շուտով ունենալու ենք հրճեջ դրոններ, որոնք որ հրդաշրջման աշխատանքներ կիրականացնեն, արդեն բարձահարկ շենքերի, ասենք հրդեհների մարման համար։ Ես ապրում եմ ես մասնագիտությունով, շատ եմ սիրում ես գործը, ինչ ասեմ, ու խորհուրդ եք գտամ, որ ուրիշներն էլ տեսնեն, ընդօրինակեն,